Սիրելի եղբայրս եւ քույրս, շնորհակալ եմ Տիրոջից եւ անչափ ուրախ եմ, որ ամեն օր կարող ենք խոսքեր կնքից հաղորդաշարի միջոցով հանդիպենք եւ միասին խորհենք Աստծո խոսքի ճշմարտությունների մասին։ Եսայա մարգարության 53-րդ գլխի 5-րդ համարը ասում է. «Բայց նա մեր հանցանքների համար վիրավորվեց եւ մեր անօրինությունների համար հարվածվեց»։ Պատիժը, որ մեզ բարօրություն բերեց, նրա վրա ընկավ եւ նրա վերքերով մենք բժշկվեցինք։ Այս մեկ փոքրիկ համարի մեջ ինչ շատ ճշմարտություններ կան։ Նա մեր հանցանքների համար վիրավորվեց։ Այս վարդյանին, եթե հիշես քո բոլոր մեղքերը սիրելիս, եթե հիշենք ամեն մեկս մեր մեղքերը, պիտի հասկանանք, ճիշտ այդ մեղքերի համար Հիսուս Քրիստոս վիրավորվեց, ճիշտ մեր անօրինությունների համար նա հարվածվեց, ճիշտ մեր պատիժն է, որ նա կրեց իր վրա։ Այս համարի վերջավորությունը ասում է, «Եվ նրա վերքերով մենք բժշկվեցինք»։ Միայն Հիսուս Քրիստոսի վերքերով է կարող բժշկվել քո վիճակը։ Դու կարող ես բժշկվել միայն Հիսուս Քրիստոսի վերքերով։ Հպվիր այսօր Հիսուսի վերքերին, նայիր նրա խաչի վրա, նրա խոցված ձեռքերը և ոտքերը վկայում են այն մեծ ճշմարտության մասին։ Հիսուս ասում է, «Ես սիրում եմ քեզ, ես գնացի խաչը և իմ կյանքս տվեցի, որպեսզի դու ունենաս կյանք, ես քո տեղը խաչը բարձրացա»։ Հպվիր իմ վերքերին, ասի Տերը, այսօր ես ուզում եմ քեզ բժշկեմ, դիմիր ինձ, դիմիր Հիսուսին սիրելի անմահ հոգի, ասելով, «Տեր Հիսուս, ներիր ինձ իմ մեղքերը, քո վերքերով բժշկիր ինձ»։ Նրա վերքերը և նրա կատարած գործը կարող են քո կյանքի մեջ մեծ փոփոխություն կատարել, կարող են քեզ մեղքերի թողություն տալ և հավիտենական կյանք։ Ամեն։